Երևանի հաղթանակ զբոսայգին երկրորդ համաշխարհային պատերազմից, Շուշիի ազատագրումից և Արցախի պաշտպանության բանակի ստեղծումից հետո հանդիպման նվիրական վայր է հայերիս համար։ Ինչպես ամեն տարի մայիսի 9-ին, այնպես էլ Արցախյան 44-օրյա պատերազմից հետո զբոսայգում օրը հիշատակվում է որպես հաղթանակի և խաղաղության տոն, ոգեշնչման աղբյուր և վկայություն այն հաղթանակների, որոնք կերտվել են համազգային միասնականության շնորհիվ։ Մայիսի 9-ին հաղթանակ զբոսայգում Մարաթոն Սուրբեջ միասնի միաբանները ևս հարգանքի տուրք մատուցեցին հարենական մեծ պատերազմի և Շուշիի հերոսամարտի զոհերի հիշատակին ծաղիկներ խոնարելով անհայտ զինվորի գերեզմանին անմար կրակի մոտ։ Ապա միաբանները Սուրբ Գայանե վանքում մասնակցեցին կիրակնորյա Սուրբ Պատարագին։ Պատարագը մատուցեց Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Տեր Մեսրոպ Վարդապետ Պարսամյանը, որն իր քարոզում զուգահեռ տարավ հայ ժողովրդի և Հիսուս Քրիստոսի չարչարանքների, խաչի վրա նրա թվացյալ պարտության, ապա նրա հաղթական հարության մասին։ Այսօր, սակայն, երբ երկրորդ համաշխարհային պատերազմը հեռու իրականություն է նոր սերնդի համար, երբ Շուշին գտնվում է թշնամու վերահսկողության տակ, երբ Արցախի պաշտպանության բանակի ճակատագիրը մշուշի մեջ է, այսօր առավել քան երբեք սիրելիներ, մենք կարիք ունենք լսելու հաղթանակի պատգամի մասին։ Հաղթանակը Աստծո խոստումն է, սակայն չպետք է մոռանանք, որ այն նախորդում է պայքարի և երբեմն երկարատև ու դժվար պայքարի։ Թափուր գերեզմանի նախորդում է գողգոթայի բարձունքը, հարության հրաշքին նախորդում է չարչարանած խաչի ճանապարհը և ցանկացած հաղթություն և Աստծո խոստման հաղթությունը տրվում է մեզ սիրելիներ պայքարի արդյունքում։ Պատարագի ավարտին ի հիշատակ պատերազմներում զոհվածների կատարվեց հոգեհանգստյան կարգ։ Զարաղազարյան, Հարություն Տոլանյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։